Paradanler, ice aynora zordan istedet. Bidicin zank ye vurak lang ice sorvan mec. Yes yere kart mari engeru yes yev nuin hamara ankler novanshus. This is the day the Lord has made. Yev silvanu novan geru imunim California. Yev ice hamara inzi ankam mi yervis hishetut vor. This is the day. Astvats ice ore inkashinere. Yev meg betke urak lang ice orvan mec. Եվ երբ որ Մատթեոսի 17-րդ գլուխի մեջն էի, համար մը, որ հայրս շատ այս համարին վրա գքարոզեր, անգամ մի եւս ինձի համար նորի բես եկավ, եւ դեր Հիսուս այսօր գուզե որ թուն եւ ես տեսնենք, որ ինքը ինչ բաներ գուզե որ մենք քիդնանք. Եվ 17-րդ գլուխ 23-րդ համարը գսե, երբ անոն Կապարնայում եկան, Գիտեք Կապարնայումը այսօր քաղաք մն է եւ գերտաս երբ որ ծուրերեն գմտնես անշուշտ շատ հնություններ կան հոն եւ գտեսնես դուներուն դեղերը գտեսնես այդ դեղերը որ մարդիկ ապրեցան եւ շատ մարդիկ գերտան հոն գայցել են այսօր հոն դեղը Հիսուս երբ որ եկավ եւ քացին դուրք արնոները Պետրոսի Հիսուսի չեգան Պետրոսի քացին եւ սին անոր ինչու համար կուվարտաբեդը դուրք չի դար եւ երբ որ Պետրոս դունը մտավ Հիսուս ասավ անոր քեզի ինչպես գերեվաս Սիմոն երգրի թակավորները որ մեգանեն դուրքը իրենց որդիներեն թե օդարներեն եւ Պետրոս ասավ օդարներեն Հիսուս ասավ անոր որդիները ազատ են փայց կսամ 6-րդ համարը գսե փայց ալավոր չլավոր զանոն կայտակեցնենք քնածովը Գարտը ցկե արաչին ցուգը որ գել է ար եւ անոր փերանը փանալով պիտի գտնես հոնտրամ որ քեզի ինձի եւ քեզի համար փավարարե Հիսուս հոս ինչ բաներ ասավ այս 26-րդ համարի մեջ մեկ համարի մեջ ասավ քնա ձովը Պետրոս հնազանդեցավ Նեդեկ ու գարտը Պետրոս միշտ այնտեղը գարելի է ինքը քանի որ ցգնոր սեր եւ շատ անգամ ցուկ կբռնեին բայց մեծ գղնեդեին իրենց մեծ նեթերը եւ անոնք կբռնեին փոլոր ցուկերը միասին այս անգամ Հիսուսը սա ոչ մեկ գարտ պիտի ցկես Պետրոս որ դեսնես որ ես քիդեմ ամեն մեկ ցուկ ծովուն մեջ առաջին ցուկը որ պիտի քա Պերանը պիտի փանա, գուգարտը պիտի փրնե, այդ ցուգը դուրս բեր, փած պերանը եւ մեջը թրամ պիտի գտնես։ Հրաշ, գարտը նեդեց Պետրոս եւ մեկ ցուգ, որ առաջին ցուգը որ եկավ, եւ պերանի մեջ թրամ գար, բայց փրնեց այդ գարտը։ Հիսուս գուզե քիդնանք, որ ինքը քիդե ամեն ցուգ, քալելիա ձովուն մեջ, քիդե քեզ եւ զիս այսօր։ Քիդե ցուն ուրես, երբ որ ցուն դեղ մգնես, որ չես քիդեր, որ դերը լուր ունի, որ ես այս դեղն եմ այսօր, այս նեղության մեջ եմ այսօր, այս փերը ունիմ այսօր, այս ցավը ունիմ այսօր, այս աղաչանքը դերոջ արջև։ Քիդեք Փիլիպեցիս 4-րդ գլուխ, 5-րդ եւ 6-րդ համարները գսեն. Փանիմ համար հոգ մինեք, ոչ թե անհոգ եք, բայց հոգ մինեք, ձեր վրա մի արնեք փերը, հաբա աղոտկով աղաչանքով աղոտկով գահանցնես տերոջը աղաչանքով ալ գահանցես իրեն դեր գսես եթե չոկնես ինձի բիդի չի գրնամ թիմանալ այս վիճակին եւ վերջնալ շնորհակալությունով շնորհակալություն որ դեք քիդես որ դերոջը հանցնեցիր քիդես որ աստված քեզի համար լավ բիդնե քիդես որ քուվրատ կհսկե աստված եւ քիդեք 41-րդ Քլուխը Եսայայի մեջ այս համարը շատ գեղեցիկ է։ Քրե դեղմը ցիր, բոլոր ադեն աչկերդ վրան թողել այդ համարին գսե։ Մի վախնար, քանզի ես քեզի հետ եմ։ Մի զարհուրիր, վասզի ես քո աստվածը դեմ։ Քեզի պիտի զորացնեմ, քեզի օգնություն բիդենեմ, իմ արդարությանս աչ բազուկովս քեզ պիտի բռնեմ։ Աստծո խոստում այսօր չի փոխվիր։ Ինք քեզի հետ է, ինք ամեն ինչ գիտե, քեզ գիտե, զիս գիտե, ուր որ ենք մեզ գտեսնե, եւ մեզի խոստում գուդա մի վախնար, ես քեզի հետ եմ այսօր, այո, եկուր ինձի աղաչանքով, աղոտկով, եւ շնորհակալությունով, որ ես մեծ աստված եմ, քեզի համար հրաշներ պիտի ունեմ, այսօր վստահիր Աստծո, եւ նայիր, որ դերը ինչեր պիտի ունե քեզի եւ ինձի համար, դերը օրհնե քեզ այսօր։